թվականի ընտրությունները դարձան ճակատագրական Արցախի համար։ 26 թվականի ընտրությունները ճակատագրական են Հայաստանի համար։ Հայաստանի եւ Արևմտյան Ադրբեջանի միջև ընտրության առջև են կանգնած եւ մենք ընտրելու ենք, մենք ընտրելու ենք Հայաստանը։ Իսկապես անցնող տարիները ամենածանրն էին հայ ժողովրդի համար նորանկախ պատմության մեջ։ Հայ ժողովուրդը 21-րդ դարում ականատես եղավ էթնիկ զտման։ Մենք փաստացի օնլայն հետևում էինք, թե ինչպես են մեր հայրենակիցները էթնիկ զտման ենթարկվում եւ ինչպես էր մարդաթափվում Արցախը։ Սա պատմական ողբերգություն է։ Եւ այդ ողբերգության համար մարդիկ պետք է պատասխանատվության ենթարկվեն։